Շարունակում ենք թողարկումը։ Ռուսաստանի փոխարտ գործնախարար Միխայել Գալուզինը Իզվեստիային հարցազրույց հետևել հայտարարել, թե ռուսական կողմը հայ-ադրբեջանական հակամարտության կարգավորման երկու մասնակիցներին մշտապես կոչ է արել առավելագույն զսպվածություն ցուցաբերել շփման գծում։ Անդրադառնալով հապկից Հայաստանի դուրս գալու հնարավորության վերաբերյալ հարցին, Գալուզինը նշել է, թե կազմակերպությանն ընդհամակցությունը բխում է առաջին հերթին հենց Հայաստանի շահերից։ Մեր կարծիքով Հայաստանի անվտանգության ապահովման տեսանկյունից հապկ մեխանիզմին այլընտրանք օբյեկտիվորեն չի նկատվում։ ՀԱՊԿ անդամ երկրները միշտ եղել և մնում են բաց Երևանին աջակցություն ցուցաբերելու համար։ Ժամանակին Հայաստանին առաջարկվում էին և ռազմատեխնիկական բնույթի միջոցառումներ, և պրոֆիլային անձնակազմի պատրաստման հետ կապված միջոցառումներ, և ՀԱՊԿ մոնիթորինգային առաքելության ուղարկում Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանամերջ շրջաններ, բայց ցավոք այդ փուլում այդ գաղափարներն ու առաջարկները հավանության չեն արժանացել ու չեն իրագործվել, ասել է Ռուսաստանի փոխարտ գործնախարարը։ Գալուզինը հերթական անգամ շեշտել է, որ Հարավային Կովկասի ապագան պետք է որոշեն տարածաշրջանային երկրները և ոչ թե Միացյալ Նահանգները, Ֆրանսիան կամ Եվրամիությունը։ Նա Հայաստանին մեղադրել է արևմտյան ուժերին տարածաշրջան բերելու հակվածության համար։ Անդրկովկասում արևմուտքի շահերը կապված են ոչ թե Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման հարցում Հայաստանին օգնելու և խաղաղության ու կայունության հասնելու հետ, այլ Ռուսաստանին այդ գործընթացից դուրս մղելու և նրա սահմանների անմիջական հարևանությամբ լարվածության ևս մեկ օջախ ստեղծելու հետ։ Օրեր առաջ էլ Ռուսաստանի փոխարտ գործնախարար Ալեքսանդր Պանկինը Ռիա Նովոստիին ասել էր, թե Ռուսաստանը կոչ է անում Հայաստանին հրապարակային հարձակումների և քննադատությունների փոխարեն քննարկել ՀԱՊԿ-ում տիրող իրավիճակը։ Ըստ էության, Ռուսաստանը և նրա ազդեցության տակ գտնվող հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը, որոնք ոչ 44-օրյա պատերազմին, ոչ էլ դրանից հետո չեն կատարել իրենց դաշնակցային պարտավորությունները, փորձում են Երևանին պահել իրենց ազդեցության գոտում կոնկրետ սպառնալիքներ հնչեցնելով։ ՀԱՊԿ Միացյալ Շտաբի պետ Անդրեյ Սերդյուկովը երեք ճեպազրույցում հայտարարել էր, թե հայ-ադրբեջանական սահմանին բարձր կոնֆլիկտային ներուժ է պահպանվում։ Նրա խոսքով առանձին պետություններ այդ իրադրությունն օգտագործում են Կասպից ծովի ռեսուրսներին հասանելիություն ստանալու և դեպի Կենտրոնական Ասիա ուղիղ երկ ունենալու նպատակով։ Կովկասկոմ ռեգիոնի կոլեկտիվնայ բեզապասնոստի պոպիտկի ատդելնայ գոսուդարս ուկրեպիտ սոբստենայ պոզիցիի նա յուժնամ Կովկազի, получить доступ к ресурсам Каспия и обеспечить себе прямой выход в Центральную Азию. Для этого активно используется в том числе высокий конфликтный потенциал на армяно-азербайджанской границе. Важное значение в дальнейшем урегулировании ситуации сохранит заключение мирного соглашения. Даже невзирая на членство Армении в организации, продолжаются попытки извне повлиять на формат постконфликтного урегулирования. Սերդյուկովը հայտարել է, որ ՀԱՊԿ պատասխանատվության գոտում ռազմական անվտանգության համար սպառնալիքների գլխավոր աղբյուրը շարունակում է մնալ Միացյալ Նահանգների և Արևմուտքի երկրների ապակառուցողական գործունեությունը։ Հայաստանը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ է դեռ և արձանագրելով կոնֆլիկտային ներուժը, բայց չխոստանալով կատարել իրենց պարտավորությունները, այդ կազմակերպությունը ըստ էության ճնշում է գործադրում Հայաստանի վրա։ Այս ֆոնին հատկանշական է Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովայի երեկ արած հայտարարությունը։ Անհրաժեշտ է շատ շտապ վերադառնալ Եռակողմ համաձայնագրերի իրականացմանը, նշել է Զախարովան։ 12 и 13 февраля вблизи населенного пункта Нергин-Ан произошел ряд вооруженных инцидентов. В результате имеются убитые и ранены. Настоятельно призываем Баку и Ереван проявить сдержанность, предпринять шаги по деэскалации, избегать любых действий, чреватых дальнейшей деградации обстановки. Все возникающие вопросы необходимо решать исключительно мирным, политико-дипломатическим путем. Случившееся еще раз подтверждает необходимость скорейшего возвращения Азербайджана и Армении к реализации комплекса трехсторонних договоренностей на высшем уровне, которые были заключены в период с 20 по 22 года. Убеждены, что разрешить территориальные споры следует и в принципе разрешать территориальные споры следует в рамках двусторонней комиссии по делимитации армяно-азербайджанской границы. Готовы оказывать этому процессу консультативное содействие.
Եվ այս ամենը տեղի ունենում Սյունիքի մարզի Ներքինհանդ գյուղերի դիրքերի ուղղությամբ Ադրբեջանի հերթական ագրեսիայի ֆոնին, մինչ Բաքուն փորձում է համոզել, որ Ներքինհանդը լոկալ միջադեպ է, ռուսական կողմը ակամայից խոստովանում է, այդ դեպքը այլ ենթատեքստ ունի եւ Մոսկվան Բաքվի միջոցով է իրականացնում իր աննախադեպ ճնշումը։ Ներքինհանդես առաջիկայում են լինելու հատկապես այն հատվածներում, որտեղ Եվրամիության դիտորդական առաքելությունը մուտք չունի, իսկ այդ հատվածները վերահսկվում են ռուս սահմանապաների կողմից։ Ամբողջ հայ-ադրբեջանական սահմանին կա միայն մի տեղ, որտեղ Եվրամիության դիտորդները չեն կարողանում մոտենալ, եւ դա Ներքինհանդն է։ Իրազեկ քաղաքացիների միավորման ծրագրերի ղեկավար Դանիել Իոանուսյանի փոխանցմամբ Մայրուղուց դեպի Ներքինհանդ գնացող ճանապարհի խաչմերուկում ռուսաստանյան սահմանապանները արգելափակոց են տեղադրել ու Եվրամիության դիտորդերին չեն թողում մոտենալ գյուղին։ Արդյունքում ադրբեջանցիները Ներքինհանդում ինչ ուզում անում են, հետո հայտարում, թե դիտորդների պատասխանատվության գոտում է, թե շատ լավ գիտեն, որ իրենց դաշնակից ռուսները դիտորդներին այդտեղ մոտ չեն թողնում։ Անցած տարի Եվրամիության դիտորդական առաքելության մուտքից հետո նրանց կողմից դիտարկվող տարածքներում ադրբեջանցիների ներխուժումներ հրադադարի ռեժիմի նման կոպիտ խախտումներ չեն եղել։ Ուշագրավ է մեկ այլ հանգամանք՝ արևմտյան առաջատար երկրները եւ կառույցները ցավակցել են Հայաստանին Ներքինհանդի միջադեպի կապակցությամբ։ Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան Քրիստինա Քվինի ցավակցությունը եւ վիրավորի ապաքինման մախտանքը դեսպանատունն էր հրապարակել։ Մի ցավակցություն էլ Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար Վասիլիս Մարագոսն է տարածել։ Ֆրանսիայի, Գերմանիայի եւ Լեհաստանի արտաքին գործերի նախարարները համատեղ հայտարարություն էին տարածել Վեյմայրյան եռանկյունու շրջանակներում կայացած հանդիպման արդյունքներով, որում անդրադարձ կա նաեւ Հարավային Կովկասում տիրող իրավիճակին։ Կոչ են կանում արդար եւ կայուն խաղաղություն հաստատել Հարավային Կովկասում եւ աջակցում են Եվրամիության ու Ամերիկայի Միացյալ Նահանգների միջնորդական ջանքերին նպաստելու Հայաստանի եւ Ադրբեջանի միջև երկխոսությանը։ Մենք վերահաստատում ենք մեր աջակցությունը Հարավային Կովկասի պետությունների ինքնիշխանությանը, անկախությանն ու տարածքային ամբողջականությունը, ասվում է հայտարարությունում։ Ֆրանսիայի ազգային ժողովի միջազգային հարցերի հանձնաժողովն էլ բանաձև է ընդունել, որով դատապարտում է Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղում իրականացված էթնիկ զտումը եւ աջակցում Հայաստանի տարածքային ամբողջականությանը։ Ֆրանսիայի ազգային ժողովի պատգամավոր Յուվեր Ժուլիեն Լաֆրեյրը նաեւ կոչ էր արել Ֆրանսիային ու Եվրոպայի միությանը պահանջել ազատ արձակել հայ քաղբանտարկյալներին։ Ռուսաստանը նույնիսկ Հայաստանում դեսպանատան մակարդակով հարկ չի համարել ցավակցություններ հղել։ Փոխարենը Հայաստանին ու Ադրբեջանին հավասար հարթության մեջ դնելու երակոմ հայտարարություններին վերադառնալու պահանջ ավելի շուտ սպառնալիք է հնչեցնում։ Երկրապա կամավորական միության նախագահ Սասուն Միքայելյանը լրագրողների հետ զրույցում ասել է, թե Ներքինհանդում ադրբեջանական սադրանքի հետևանքով հայկական կողմի 4 զոհը դիպուկահարի կրակոցի հետևանք է, քննություն է գնում, հետագայում պարզ կլինի, տեղյակ կպահվի, միայն կասեմ, որ դիպուկահար է աշխատել բոլորի վրա, հայտարարել է Միքայելյանը։ Եթե ընդանում է քննություն, ԵԿՄ նախագահը ինչու է որոշել, որ դիպուկահարի դետալը կարող է հանրայնացնել, ինքն է որոշել, թե այդ իրավունքը նրան տվել է քննական մարմինը։ Թեև առավել հավանական է, որ Միքայելյանը պարզապես հենց այսպես ասած անմիջականորեն դիրքերում գտնվող մարդկանցից գիտե այդ հանգամանքը, քանի որ դիրքում եղել են երկրապահները եւ զոհերն էլ երկրապահից են։ Դրանից մի քանի օր առաջ Սասուն Միքայելյանը դարձյալ լրագրողների հետ զրույցում հայտարարել էր, թե մի ռազմական գաղտնիք է ասում, բայց պետք է ասի, որ ԵԿՄ մի քանի հազար ներկայացուցիչ մասնակցում է սահմանի մարտական պահպանությանը։ Ճակատագրի չար հեգնանքով մի քանի օր անց եղավ ադրբեջանական սադրանքը հենց այն դիրքի որտեղ հերթապահում էին ԵԿՄ ներկայացուցիչները։ Իսկ այստեղ առաջանում են հարցեր, որոնք գուցե պոպուլյար չեն, որոնք գուցե շատ հաճախ հայտնվում են ինչ-որ զգայական եւ պաթետիկ տոնայնության ստվերում, բայց որոնք շատ կարեւոր են թե Հայաստանի անվտանգության եւ թե Հայաստանի անվտանգության առաջնագծում կանգնած ցանկացած զինծառայողի անհատական անվտանգության առումով։ Ով որտեղ ինչ հարթակում, ինչ ծավալի բանախոսության իրավունք ունի մարտական հերթապահության կազմակերպման առնչվող թեմաների վերաբերյալ։ Հայաստանում այդ մասին կարող է խոսել ով ու երբ ցանկանա, սկսած ճամանամերձ գյուղերի գյուղապետերից մինչև մարզպետներ ու ԵԿՄ նախագահ։ Ի վերջո, Հայաստանը որպես պետություն ի վիճակի է կարգավորել այս հարցը։ Միևնույն ժամանակ, լայն իմաստով անհրաժեշտ է հասկանալ երկրապահի դերը Հայաստանի անվտանգության համակարգում, պաշտպանության կազմակերպման գործում, նաև հասարակական քաղաքական հարաբերություններում։ Փաստացի հասարակական այդ կառույցի նախագահը շարունակում է լինել օրվա քաղաքական իշխանության ներկայացուցիչ, ինչպես 2010
18-ից առաջ էր։ Որևէ կասկածի ենթակա չէ այդ կառույցի անդամների անմնացորդ նվիրումը հայրենիքի պետության պաշտպանության գործին, սակայն ինստիտուտները, հավաքական միավորները պետական հասարակական հարաբերությունների համակարգում ստանում են դերակատարում ոչ այդքան անդամների անհատական վարքագծի, որքան առավել ազդեցիկ տարաբնույթ հանգամանքների ներգործությամբ։ Եվ այժմ տեսակապով կզրուցեմ իմ հաջորդ հյուրի հետ, մեզ է միացել հանրային գործիչ Միքայել Հայրապետյանը։ Բարի երեկո, պարոն Հայրապետյան, շնորհակալ եմ մեզ միանալու համար։ Պարոն Հայրապետյան, ես այստեղ ծավալուն անդրադարձ կատարեցի Ռուսաստանի տարբեր պաշտոնյաների վերջին օրերին իրար հերջ տալով արձագանքներին, մասնավորապես էլի ՀԱՊ կգուժում է, որ այստեղ շատ կոնֆլիկտային կամ կոնֆլիկտ ունեցող, այսպես ներուժ ունեցող իրավիճակ է ստեղծված, բայց էլի չեն ասում, որ մենք կանք, Հայաստանը մեր դաշնակիցն է, չգիտեմ, ձեր թիկունքին ենք, ինչու այնուամենայնիվ ՀԱՊ-ը ավելի շատ սպառնում է մեզ, քան գոնե առայժմ հայտարարությունների մակարդակով իր աջակցությունը հայտնում։ Ասենք թե ասած, ին նպաստ հայերի ինչ որ բան ասած, եւ նույնիսկ ասենք թե ռուսական դեսպանատունը եւս ցավակցություն հայտներ։ Դրանից ինչ։ Մենք պարզապես պիտի հասկանանք, ինչ է տիրում հիմա աշխարհում եւ ինչ տեղում ենք գտնվում մենք եւ Ադրբեջանը, ինչ դիրքում ենք գտնվում, մեզ ինչ դերակատարում կարող են վերապահել եւ նույնիսկ դրդել գործողությունների ուժային խոշոր կենտրոնները։ Իսկ որ այդ ուժային կենտրոններից մեկը Ռուսաստանն է, թեկուզ ՀԱՊ կանվան տակ սկսված, նա պարզ է։ Այսինքն այստեղ շատ խորքային բաներ են տեղի ունենում, գիտեք, հիմա դրված է Իրանի խնդիրը, սա ոչ այնքան Գազայի խնդիր է, Իսրայելի խնդիրը, որքան Իրանի խնդիրն է։ Եթե Իրանի խնդիրը լուծվեց, իսկ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո կարծեք հաղորդակի ծանոթների օրենքով էր կարգավորվում ցանկացած տարածաշրջան, հաղորդակի ծանոթները Թուրքիան եւ Իրանն էին։ Հիմա եթե այնտեղ բալանս փոխվի, Թուրքիան ինչ նկարտումներ եւ ակնկալիքներ կարող է ունենալ, թե Թուրքիային էլ զուգահեռաբար կտանեն փոփոխությունների, Ադրբեջանը ինչ ակնկալիքներ կունենա, թեկուզ Ադրբեջանը քաշային առումով մեզանից շատ ավելին չէ, պետք չէ հուսահատական վիճակների մեջ ընկնել։ Պարզապես Ադրբեջանը պահը հարմար է նկատում եւ ռուսներն էլ որպես գործիք օգտագործում են Ադրբեջանին մեզ վրա ճնշում գործադրելու համար եւ իրենց ուզածին հասնելու համար, իսկ իրենց ուզածը արևմուտքին այստեղ մուտք գործել թույլ չտալն են, ճիշտ այնպես, ինչպես որ մեզ օգտագործեցին 90-ականներին Ադրբեջանի վրա ճնշում գործադրելու համար։ Այնպես որ ամեն ինչ փոփոխական է, ոչինչ դեռ վերջնականապես որոշված չէ։ Եվ գիտեք, այսօր էլ, հա, պարոն Փաշինյանը, որ ասում էր լայնածավալ պատերազմի է գնում Ադրբեջանը կամ նախապատրաստում է դրան, կարծում եմ պարոն Փաշինյանն էլ եւ իր կողմից բարեկիրթ թրջակված Հեյդար Ալիևի ԿԳԲ-շնիկ Հեյդար Ալիևի որդին Իլհամ Ալիևն էլ, որ 5-րդ անգամ նախագահ դարձավ, հասկանում են, որ իրենցից չէ կախված լայնամասշտաբ պատերազմ սկսելը, 44 օրյան էլ իրենցից չէր կախված։ Մենք մեզ չխափենք, թե Ադրբեջանը ինքնուրույն որոշեց, այնքան ուժեղացավ, որ կարողացավ սեփական որոշմամբ հարձակվել Հայաստանի վրա։ Դա ճիշտ նույն բանն է, ինչ որ եղել էր 1920 թվականին Ռուսաստանը եւ Թուրքիան, չճանաչված բոլշևիկյան Ռուսաստանը եւ չճանաչված, դեռևս չճանաչված քեմալական Թուրքիան միասին որոշել էին իրենց սահմանի խնդիրը։ Եվ այդտեղ գործիք օգտագործվեցին եւ մեր սխալները, եւ Ադրբեջանի շատ արագ սովետականացումը, այնպես որ մեզանից հարցնող չկար, մեզ կարող էին դրդել սխալների, կարող էին չդրդել, եթե մայիսյան ապստամբության ժամանակ մի փոքր ավելի շուտ գլխի ընկնեինք, թե ինչ է կատարվում։ Այդ համար եմ ասում, որ մենք ավելի լայն հայացք պիտի ունենանք։ Հիմա Ադրբեջանը հստակ ուզում է դերակատարում ստանձնել, ինչպես Ալեքսանդրապոլի պայմանագրի հասցրեցին ռուսները, որպեսի մենք
ցնկաչոք խնդրենք, որ իրենք գան մեզ փրկելու, թեև հասկանում ենք, որ այդ որոգայթը, որի մեջ հայտնվեց առաջին հանրապետությունը հենց Ռուսաստանն էր Թուրքիայի հետ պայմանավորված կատարել. Միևնույն մենք ռուսները եկան եւ 70 տարի շարունակ փրկչի դերով էին հանդես գալիս հայ մարդկանց գիտակցության մեջ, սովետահայ մարդկանց գիտակցության մեջ. Եթե Ալեքսանդրապոլի պայմանագրով փորձում էին թուրքերը Հայաստանի Խամաճիկ Հանրապետություն ստեղծել, որ իրենց օրբիտային պտտվի, ապա հիմա Ալիևը պիտի փորձի իսկ ինչու ոչ Ադրբեջանի արբանյակ դարձնել Հայաստանը, մանավանդ որ այդպիսի սցենար որոշակի զարգացումների դեպքում հնարավոր է։ Կարող է մանավանդ եթե Իրանի հարցերը այլ կերպ լուծվեն, ոչ մեզ համար ցանկալի ձևով, ինքը Իրանը նաև իրանական Ադրբեջան եւ այդտեղ արդեն տարածաշրջանային ծանրակաշ խաղացող կարող է լինել։ Եվ այդ դեպքում Հայաստանը մարիոնետային պետություն դարձնել իր շուրջը։ Դրա համար, ինչպես որ Ալեքսանդրապոլի պայմանագրով էր որոշված, ախր իզուր չեն կարդում էլի մերոնք այդ պայմանագրի կետերը, ճիշտ նույն բաներն է պահանջում, սահմանից այսքան հեռու պիտի լինի, երկաթուղին պիտի անարգել անցնի, կապը ես պիտի ունենամ Նախիջևանի հետ, ճիշտ նույն պայմանները, այսքան տրամաչափի հրանոթներ պիտի ունենաս, այսքան գնդացիր պիտի ունենաս, զինվորները այսքանից ավելի ինչ պիտի լինեն, նույն բանը Ալիևը չի ասում, թե Սյունի գետը, հիշում եք, հավանաբար տարի-տարի ուկես առաջ էր, երբ որ ասաց այդ թխելու մի հատ փորձեն Սյունիք տանել որոշակի զենքեր, մենք դա կարգելենք, կանխարգելի չարված կհասցնենք։ Ճիշտ նույն պահանջներն են, այսինքն Ադրբեջանն իր առջև խնդիր է դրել տարածաշրջանային մինի գերտերություն դառնալու, մենք ինչ խնդիր ենք դրել մեր առջև, մենք նույնիսկ չենք ուզում հասկանալ, խնդիր գոնե դնենք հասկանալ, որ լայնածավալ պատերազմ սկսելը ոչ Ադրբեջանի խելքի բանն է, ոչ մեր խելքի, եթե ուժային կենտրոնների պայմանավորվածությունը չկա։ Ես դա է ձեզ ուզում հարցնել, միանգամից երկու հարց տամ, հա, Իրանի հարցերը լուծել ասելով մենք ինչ նկատի ունենք, այդ ինչպիսի տեսք կարող է այն ունենալ և ով է հնարավոր նոր մեծ պատերազմի կնքահայրը, հա։ Երևի այնուս կողմից սկսենք, որ խաղության պայմանագիր եմ հիմա ասում, բայց խաղության պայմանագիր ոչ ռուսական կողմին, ոչ արևմտյան կողմին, այսօր պետք չէ, որովհետև խաղության պայմանագիրը կլինի ելքը որոշելուց, պատերազմական ելքը, իրենց ծանրության կենտրոնները ճշտելուց հետո, թե Ուկրաինայում ինչ կկատարվի եւ մերձավոր արևելքում ինչպիսի հարաբերակցություն կլինի, նոր դրանից հետո կամ խաղության պայմանագիր կլինի կամ դարձյալ կձգձգվի, հիմա դրա համար պետք է ուղղակի վիճակը թեժ պահել հարմար պահին, ըստ իրենց հարմար պահին շահարկելու համար, որովհետև եւ հայերը եւ ադրբեջանցիները իրենց կողմից դիտարկվում են որպես գործիկ իրենց գեոստրատեգիկ խնդիրները լուծելու համար, մենք նույնիսկ գեոպոլիտիկ խնդիրները չենք կարողանում հասկանալ, ուր մնաց թե գեոստրատեգիկ խնդիրները հասկանանք, իսկ դուք որ ասացիք, թե Իրանի հարցերը լուծելով, այդտեղ չգիտեմ ես իրավունք ունեմ պատմության խորքերը մտնելու թե չէ, որ թեկուզ ոչ այնքան խորքերը, երբ Իրանի իսլամական հեղափոխությունը եղավ շահի դեմ, եղավ անգլիական եւ մասամբ իտալական դիկտատը հեռացնելու Իրանից, եւ հիմա հանկարծ արևմուտքը դարձյալ փորձում է վերադառնալ, գիտեք Իրան այն եզակի երկրներից մեկն էր շահի ժամանակ, որ դոլար տպելու իրավունք ուներ, հատուկ այդպիսի կարգավիճակ ուներ, նայեք 70-ական թվականների Իրանի շքերթներին, մինի հակած աղջիկները, պարսիկ աղջիկները երթեր էին անում, հանկարծ հիմա տասնամյակներ շարունակ իմամական սիստեմն է, արևմուտքն է, արևմուտքը փորձում է դեպի արևելք ծավալվել, եւ հակառակը Ռուսաստանն է, եւ որևէ արևելյան երկիր, դիցուք Իրանը, նա էլ փորձում է դեպի արևմուտք ծավալվել, մենք դա հստակ տեսնում ենք Ուկրաինայում, մենք դա տեսնում ենք, որ Կովկասն է դարձել կրվախնձոր հիմա այդ երկու ուժերի, արևելքի եւ Ռուսաստանի եւ արևմուտքի միջեւ, այնպես որ Իրանի հարցեր լուծելով այնտեղ վարչակազմի խնդրի փոփոխություն է, մեզ որևէ դեպքում Իրան մեզ ձեռք է տալիս, որտեւ գիտեք բնության մեջ կան բնական դաշնակիցներ, բնական դաշնակիցները որոշվում են մեկ չափորոշչով, ընդհանուր հակառակորդ ախոյան ունենալու խնդրով, մենք ունենք այսօր ընդհանուր ախոյան, մենք երևի շատ ավելի պակաս ենք թուրքական վտանգին
ենթարկվելիք կամ շատ ավելի պակաս ենք վախեցած կան Իրանը, իր հսկայական տարածք կարող է կորցնել և լրիվ ուրիշ տիպի պետություն կարող է դառնալ, դրա համար մենք իր համար շնչափող ենք պարզապես, ինչպես որ ինքն է մեզ համար մի կողմի վրա շնչափող իհարկե։ Այնպես որ Իրանի այսինքն արևմտականացման խնդիր, վարչակազմի փոփոխության խնդիր, մեզ ձեռք է տալիս կայուն Իրան, ցանկացած վարչակազմով կայուն Իրան է ձեռք տալիս, բայց հստակ գիտացինք, որ դա մեզանից չի կախված, եթե մեզանից որևէ բան կախված լինի, մեծ սիրով իհարկե մենք մեր այդ իրոք դաշնակցին, բնական դաշնակցին մեր օժանդակությունը ցույց կտանք, բայց խաղը շատ ավելի մեծ է, որտեղ մենք անտարի ցախի տպավորություն կարող ենք թողնել։ Այստեղ մենք ուրիշ խնդիր ունենք, մեր խնդիրն այն է, որ մենք կարողանանք պատրաստվել սցենարներից վատթարագույնին, հանկարծ անվտանգության համակարգերի վակուում եթե լինի, տեսեք, հապկը վատն է, շատ վատն է, ավելին կարող եմ ասել, մեզ համար թշնամական է գուցե ինչ-որ տեղերում, բայց միևնույն է, անգամ թշնամական համակարգերը ավելի լավ են, գերադասելի են, քան համակարգերի իսպար բացակայությունը, որովհետև վակուումի պարագայում փոքրերը կուլ են գնում, ինչպես որ դա եղավ 1920 թվականին անվտանգության համակարգի բացակայության պայմաններում, այդ էլ կարող եք կարդալ, Սիմոն Վրացյանը անգլիացի ներկայացուցիչի հետ, Կովկասում Անգլիայի ներկայացության ղեկավարի հետ խոսելիս, բառացի մեջ բերում է նրա ասասները, այնպես որ մենք պիտի էմոցիաներից, ինչպես դուք նշեցիք, հա, թեկուզ էմոցիաները շատ լավ բան են, բայց դրանցից վեր կանգնելով չոր հաշվարկներ անել կարողանանք։ Շատ շնորհակալ եմ դիտարկումների համար։ Հարգելի հեռուստադիտողներ, ուղիղ տեսակապով զրուցում էի հանրային գործիչ Միքայել Հայրապետյանի հետ։